Հանդրության մասնակցություն նեկոհամակարքային ծառայություններում։ Այս մոդուլը ներկայացնում է էկոհամակարքային ծառայություններին վերաբերող տերմիններ եւ օրինակներ։ Քննարկվում են էկոհամակարքային ծառայությունների եւ շահագրգիր կողմերի վերհանման մասնակցային մոտեցումների օրինակներ։ Այս մոդուլի շրջանակներում մենք կցանոթանանք տարբեր էկոհամակարքային ծառայություններին եւ դրանց նշանակությանը տարբեր շահագրգիռ կողմերի համար, կցանոթանանք տարբեր մասնակցային մոտեցումների, որոնք իրարվում են զարգացման պլանավորման նպատակով էկոհամակարքային ծառայությունները վերահանելու եւ արժեկավորելու համար։ Կուսումնասիրենք էկոհամակարքային ծառայությունների վերհանման գործընթացում մասնակցային մոտեցումների դերը կիրառության սցենարների միջոցով։ Խնդրում ենք ծանոթացեք մոդուլի կառուցվածքին։ Այս բաժնում դուք կծանոթանաք տարբեր էկոհամակարքային ծառայություններին եւ դրանց նշանակությանը տարբեր շահագրգիռ կողմերի համար։ Մեր խնդիրների շատ լուծումներ ապրկան բնության մեջ։ Այդ լուծումներն ավելի լավ հասկանալու համար կարող են ուսումնասիրել բնության անզարած բարիկները։ Այդ բարիկները կարող են կանবানել էկոհամակարքային ծառայություններ կամ բնության աճակցություն ու մարդկացան կամ կրճատ բամ։ Ինչու են էկոհամակարքային ծառայությունները կարևոր։ Սեփական բարեկեցության համար մենք ապավինում ենք շրջակա միջավայրին։ Իշնորհիվ տեսանելի բարիկների, ինչպիսիք են քաղցրահամ ջուրը եւ սնունդը, եւ ոչ այնքան տեսանելի բարիկների, ինչպիսիք են փոշոտումը եւ հողի էրոզիայի կարգավորումը։ Այս շոշափելի եւ ոչ շոշափելի էկոհամակարգային ծառայությունները դարեր շարունակ նպաստել են մարդկային բնակչIAի աճին եւ առաջընթացին։ Մինչ էկոհամակարգային ծառայություններն ապահովում են կայուն զարգացում։ Զարգացումն ինքնին կարող է դրական եւ կամ բացասական ազդեցություն ունենալ էկոհամակարքային ծառայությունների վրա։ Ցavoxrti շատ դեպքերում զարգացումը բացասական է անդրադարձել էկոհամակարքային ծառայությունների վրա, ողջ աշխարհում հանգեցնելով էկոհամակարքային ծառայությունների անկմանը։ Այդպիսի բացասական ազդեցության մի օրինակը անտարածածք տարածքների նվազումն է։ 1990-ականներից իվեր աշխարհը կորցրել է մոտ 170 միլիոն հեկտար անտարածածք տարածք։ Էկոհամակարգերի վրա ազդացման բացասական ազդեցության մեկ այլ ակնհայտ օրինակ է Ատլանտյան ձողաձկան տնտեսության վաղճանը։ Նյուֆանլենդի արևելյանափիս Ատլանտյան ձողաձկան ճողաձկանը վերացան 1992 թվականին, հանգեցնելով ձկնաբուծական տնտեսության տոտալ լուծարման հարյուրավոր տարիների շահագործումից հետո։ Սկզբում ձկնաբուծարանը շահագործվում էր սեզոնային նավախմբերի եւ մանր ձկնորսությամբ զբաղողների կողմից։ Սակայն 1950-ականների վերջերից սկսած ուրկանաւոր նավերը սկսեցին շահագործել ձկնապաշարի ավելի խորը շերտերը։ Դա հանգեցրեց վորսի ցավալների ավելացմանը, բայց մի քանի տասնամյակ շահագործումից հետո ձկանպաշարները զգալիորեն նվազեցին, քանի որ ստորին շերտից ուրկանտներով վորսը հանգեցրեց ապրելավայրի կորստի։ Հարց. ինչպե՞ս է ձկնային տնտեսության ոչնչացումն ազդում շրջապատող համայնքների վրա։ Էկոհամակարքային ծառայությունների մոտեցումը մշակվել է էկոհամակարքային ծառայությունների վրա զարգացման բացասական ազդեցությունները մեղմելու նպատակով հազարամյա կի էկոհամակարքերի գնահատման գործիքի գիրարման միջոցով։ Գնահատումը դուրս է բերում էկոհամակարքային ծառայությունների չորս ենթանոր կատեգորիա։ Այդ չորս կատեգորիաներն են՝ ապահովող ծառայությունները, գարքավորող ծառայությունները, մշակութային ծառայություններն ու օժանդակ ծառայությունները։ Որոշ դեպքերում այդ ծառայությունները հնարավոր է մասնակի համընկնեն։ Ապահովող ծառայություններն այն բարիքներն են, որ ստացվում են էկոհամակարգերից. օրինակ՝ խմելու ջուր, սնունդ, մշակաբույսեր, միջկծնեղեն, մանրաթել եւ վառելիք, բուրտ, փայտ եւ գոմաղբ, քեսաքիմիական, բնական դեղամիջոցներ եւ դեղորայք, գենետիկ ռեսուրսներ, կենտանական ու բուսական աճեցում եւ դեկորատիվ ռեսուրսներ, ծաղիկներ եւ խխունջներ։ Կարգավորող ծառայություններն այն օգուտներն են, որ ստանում ենք էկոհոմակարքային процеսների կարգավորումից։ Այդ օգուտներից են օդի որակի պահպանումը, կլիմայի կարգավորումը, ջրի կարգավորումը, էրոզիայի վերահսկումը, ջրի վերահսկում, մաքրումը, թունազերծումն ու վարակազերծումը, ապշտպանությունը բնական աղետներից եւ թափոնների կենսավերականգնումը։ Մանգրենի ծառերը, պատկերված աչակողմյան նկարում, ապի գծով պաշտպանում են կլիմայական աղետներից։ Օրինակ, փոթորիկներից նվազեցնելով հեղեղումների եւ էրոզիայի ըտանգը։ Մշակութային ծառայություններն այն օգուտներն են, որ մարտիկ ստանում են էկոհամակարքերից՝ հոգևոր հարստացման, ճանաչողության զարգացման, ներհայեցողության, առողջացման եւ գեղագիտական փորձառությունների միջոցով։ Մշակութային ծառայությունների voirs օրինակներ են արվեստ կամ ճարտարապետություն ստեղծելու ոգեշնչումը, սոցիալական հարաբերությունների բարելավումը, մշակութային ժառանգության արժեքները, ժամանցը եւ ստոշարժությունը։ Օժանդակ ծառայություններն այն ծառայություններն են, որոնք օժանդակում են բոլոր մյուս էկոհամակարգային ծառայություններին։ Մարտկանց վրա դրանց ազդեցությունը կարող է լինել անուղակի կամ տեղի ունենալ երկար ժամանակահատվածի ընթացքում։ Օկուտներից են հողային շերտի կազմավորումն ու պահպանումը, սննդանյութերի շրջապտույտը, առաջնային արտադրությունը, ջրի շղթան, մթնոլորտային թթվածնի արտադրությունն ու բնակավայրերի ապահովումը։ Մի քանի րոպե մտածեք հետևյալ հարցերի շուրջ։ Վերհանել լճու մարկա էկոհամակարքային ծառայությունները։ Քննարկել թե որ էկոհամակարքային ծառայություններն են կարևոր լճի մերձակայքում ապրող մարդկանց համար, սցենար։ Լճի ջրի քանակությունը խիստ նվազել է, ինչpes է դա ազդում մարդկանց կենսապահովման հնարավորությունների վրա։ Այս բաժնի նպատակն է ցանոթացնել տարբեր մասնակցային մոտեցումներին, որոնք իրարվում են զարգացման պլանավորման նպատակով էկոհամակարքային ծառայությունների հատկորոշման եւ արժեքավորման գործընթացում։ Այս բաժնում էկոհամակարքային ծառայությունների չորս տարբեր կատեգորիաները կիրառվելու են կոնկրետ աշխարագրական տարածքում էկոհամակարքային ծառայությունները հատկորոշելու եւ գնահատելու համար։ Դա կօգնի ավելի լավ հասկանալ այն բարդ կախվածությունները, փոխանակումները եւ ազդեցությունները, որոնք գոյություն ունեն մարդկանց ու էկոհամակարքերի միջև։ Որոշումների կայացման գործընթացը նույնպես կշահի էկոլոգիական, տնտեսական եւ սոցիալական հարցերի վերհանման եւ գնահատման արդյունքով։ Այս մոտեցումը շատ տվյալներ է պահանջում, սակայն նվազեցնում է էկոհամակարքերի վնասման ռիսկերը, միաժամանակ մեծացնելով էկոհամակարքերի դիմակայությունը պահպանելու հնարավորությունները։ Համաշխարհային ռեսուրսների ինստիտուտի աշխատությունը, էկոհամակարքային ծառայություններ ձեռնարկ որոշում կայացնողների համար, առաջարկություններ է ներկայացնում էկոհամակարքային ծառայությունների հատկորոշման համար։ Առաջին առաջարկությունն է գնահատումը պահել ֆինանսապես մատչելի մակարդակում։ Սահմանափակ ֆինանսավորման параգայում արժեքավոր կարող է լինել առնվազն ընտրված էկոհամակարգի եւ տվյալների որոշակի մասշտաբով վերլուծությունը։ Գնահատման սահմանները պետք է որոշվեն որոշումները կայացնողների կարիքների հիման վրա։ Մեկ ընդհանուր սահման է տարածաշրջանային մասշտաբը կամ ջրբաշան գիծը, քանի որ շատ էկոհամակարգային ծառայություններ կապված են հիդրոլոգիական պրոցեսներով։ Տվյալների հավակագրման մեթոդը պետք է կատարվի համաձայն ընտրված ցավալի։ Վերջնական առաջարկությամբ խորուրդ է տրվում դիտարկել անորոշությունները։ Անորոշությունների վերլուծությամ կարելի է վերհանել, թե որ գործոնները կարող են ազդել էկոհամակարգային ծառայությունների գնահատման արդյունքների վրա։ Շահագրգիր կողմերին կարելի է ներգրավել այս բոլոր գործընթացներում։ Օրինակ, նրանք կարող են օգնել տվյալներից օգտվելու և դրանք գնահատելու հարցում, ինչպես նաև առաջարկել տարբերվող մոտեցումներ։ Արժեքորոշումն այս գործընթացի հաջորդ քայլն է։ Էկոհամակարքային ծառայությունները կարելի է գնահատել օգտագործելով ընդգծված տարբեր մեթոդներ, որոնք օգնում են ապահովել բնապահպանական ազդեցությունների ամբողջական տեսույթը ապակերող համակարքային մոտեցում, էկոլոգիական ազդեցությունները մართու բարեկեցության փոփոխությունների հետ կապակցելու միջոցով, ցույց տալ բնական միջավայրի օգուտները ընդհանուր բարեկեցության համար եւ հասարակության բարձր զարգացումը իր էկոլոգիական բազայից։ Որոշել թե արդյոք էկոհամակարքի վիճակը փոփոխող խաղակականությունը հասարակությանը տալիս է միայն բարիկներ, թե ոչ։ Երբ որևէ առանձին աշխարհագրական վայրում էկոհամակարքային ծառայությունների հատկորոշում եւ արժեքավորումը իրականացվում, այդ տեղեկատվությունը կարող է օգտագործվել բարելավված որոշումների կայացման եւ զարգացման պլանավորման համար։ Խնդրում ենք դիտարկել հետեւյալ հարցերը։ Արդյոք առավել ցածարթյունավետ կլիներ ներդրում կատարել տվյալ շրջանում նոր ենթակառուցվածքների թե էկոհամակարգի պաշտպանության եւ պահպանության վրա։ Եկեք ուսումնասիրենք Նյու Յորք քաղաքին մակուր խմելու ջուր մատակարարելու օրինակը։ Ջրահավաք ավազանի էկոհամակարգային ծառայություններ, թե ֆիլտրացիոն կայան։ Հուդզոն գետի ծարեվ մուտք, քեքստիլլերների աղբյուրները եւ Դելավեր գետի ակունքը մակուր խմելու ջուր են մատակարարում Նյու Յորք քաղաքի շուրջ 9 միլիոն բնակչությանը։ Այդ աղբյուրները խաղակին միջին հաշվով տալիս են օրական ավելի քան 4.9 միլիոն խորանարդ մետր խմելու ջուր։ Ջուրը ֆիլտրվում է մոտ ավելի քան 4100 քառակուսի կիլոմետր մակերես ունեցող ջրահավաք տարածքով։ Առաջարկվել է երկու լոցում ջրի вориակի վาทարացումը կանգնեցնելու համար։ Հաշվի է արվել ծախսարտյունավետությունը։ Առաջին լոցումը ենթադրում է ֆիլտրացիոն կայանի կառուցում։ Իսկ երկրորդը՝ ջրահավաք ավազանի պահպանում, էկոհամակարգի ջրի ֆիլտրացիոն ծառայությունների մատուցման կարողությունն ապահովելու նպատակով։ Քեցկիլի դելավերի ֆիլտրացիոն կայանների ծախսային նախահաշվով սկզբնական ծախսը 6 միլիարդ դոլար է, իսկ տարեկան շահագործման ծախսը 300 միլիոն դոլար։ Երկրորդ լուսումը բազմաթիվ խնդիրների տեղիք է տվել։ Ջրահավաք ավազանը պահպանելը նշանակում է մեծ տարածքի վրա վերահսկել հողօգտագործումը։ Նյու Յորք քաղաքին պատկանում է Քեթսկիլի Դելավերի ջրահավաքავազանի ընդամենը մոտ 6%՝ մյուս 20%-ը Նյու Յորքի Քեթսկիլի անտարի պետական արխելոցի մասն էր։ Ջրահավաքავազանի մնացած մասը՝ մասնավոր սեփականություն, եւ գյուղատնտեսության ու հողօգտագործման այլ աճտորոշիչների հնարավոր աղբյուր։ Քաղաքապետարանի աշխատակիցներն առաջարկեցին ապահովել կառուցապատման կամ մշակման ինտակա ողջ հողատարածքը ջրհավաքազանում, ուղիղ օտարման կամ բնապահպանական սերվիտուտի միջոցով։ Բնապահպանական սերվիտուտը կամավոր համաձայնությune հողատերերի հետ հողի վրա կառուցապատումը սահմանափակելու նպատակով զուգահեռաբար պահպանելով սեփականության իրավունքը։ Այդ պլանով 2.7 միլիարդ դոլար է պահանջվում մոտավորապես 240 հազար ակրի, մոտ 971 քառակուսի կիլոմետր հողի նկատմամբ իրավունքները կամ սերվիտուտը ձեռք բերելու համար։ Խաղախապետարանը որոշեց գործել երկրորդ սցենարով։ Քննարկվեց հողատերերի հետ հողի օտարման եւ կառավարման պայմանագրերի համակցությունը ջրհավաք ավազանը պահպանելու նպատակով։ Արդյունքում ծախսը շատ ավելի ցածր է, քան ֆիլտրման կայանի կառուցման նախահաշվային ծախսը։ Ավելին, կառուցված ջրի ուլտրամանուշակագույն ճարագայտներով մակերման կայան։ Թեև ջրհավաք ավազանում ներդրումներն այդ պահի դրությամբ ծախս արդյունավետ էին, ֆիլտրման կայան թերևս առանջեշտ կլինի ջրի աճող պահանջարկն ապագայում բարելավելու համար։ Ինչպես կարելի է էկոհամակարքային ծառայությունների մոտեցումն ավելի համակարքային դարձնել՝ կառուցապատումը պլանավորողների համար։ Ինտեգրված էկոհամակարքային ծառայությունների մոտեցումը կարելի է կիրառել կառուցապատման զարգացման պլանավորման համար։ Մշակվել է 6 քայլ կոչվող ուղեցույցը, որը կօգնի պլանավորողներին, ապահովելով երկխոսությունը ցանցերին, համագործակցությանն ու ուսուցման նոժանդակող գործիք, վերապատրաստման գործիք, ինտեգրված էկոհամակարքային ծառայությունների մոտեցումն ուղղթող pilotes-ի ծրագրի տեղական նշանակության ծրագրերի պլանավորման գործընթացում։ Վեց քայլ ուղեցույցն էկոհամակարքային ծառայություններն ինտեգրում է տեղական ծրագրերի զարգացման պլանավորման մեջ։ Առաջին՝ սահմանելով գնահատման շրջանակը եւ դնելով հիմքը։ Այս փուլը ընդհատում է նպատակների սահմանում եւ գործընթացների նախագծում։ Այս փուլուն պետք է դիտարկել մի քանի հարցեր, ովքեր են կարևոր շահագրգիռ կողմերը եւ ինչպես կարող են նրանք մասնակցել գործընթացին, ի՞նչ հարցերի է պետք անդրադառնալ, ի՞նչ արդյունքներ է պետք ակնկալել։ Երկրորդ։ Յընթարկելով էկոհամակարքային ծառայությունները սքրինինգի եւ դրանց առաջնահերթությունները սահմանելով՝ տվյալ կառուցապատման զարգացման պլանի մասով։ Ինչ կդիտարկել հետեւյալ հարցերը, որոնք են այս տարածքում ամենակարևոր նշանակություն ունեցող էկոհամակարքային ծառայությունները։ Այս դեպքում հիմնական հարցերն են. տվյալ նախագծն ինչպես կանդրադառնա արդյոք էկոհամակարքային ծառայությունների վրա, կամ ինչպես կհիմնվի դրանց վրա։ Որ շահագրգիր կողմերը կազդվեն եւ ինչպես։ Երորդ. Վերհանելով էկոհամակարքային ծառայությունների վիճակը՝ միտումները եւ փոխանակումները։ Այս կայլով վերլուծությանը ենթարկվում նախորդ կայլով բացահայտված էկոհամակարքային ծառայությունների ընդհանրիկ կարգավիճակը։ Վերլուծությունը ենթադրում է էկոհամակարքային ծառայությունների առաջարկի կամ պահանջարկի դրական կամ բացասական փոփոխությունների վերհանում։ 4 գնահատելով ինստիտուցիոնալ եւ մշակութային շրջանակը ձзерք է βέρվում էկոհամակարքային ծառայությունների վրա ողակեորեն կամ անողակեորեն ազդող քաղաքականությունների կամ կարգավորումների ավելի լավ падկերացում վերեն համվում էկոհամակարքային ծառայությունների կառավարման վրա ազդեցություն ունեցող հիմնական շահագրգիռ կողմերն ու հաստատությունները 5-րդ նախապատրաստվելով ավելի լավ որոշումների կայացմանը, որը հիմնված է նախորդ քայլերով ձեռքբերված տեղեկատվության վրա եւ հadկորոշել հիմնական որոշումների կայացման մուտքային կետերը։ Կատարելով տարածքի էկոհամակարգային ծառայությունների տնտեսական արժեքի որոշում, որը կարող է օգտակար դուրսիկ լինել այս փուլում։ 6-րդ 6-րդ եւ վերջին փուլն իրականացման ռազմավարություն սահմանելն ու կոնկրետ աշխատանքային պլան մշակելն է՝ ներառյալ քաղաքականություններ, գործիքներ, մոնիտորինգ եւ հաղորդակցություն։ VALUES ծրագրի վեբ կայքն ունի մի շարք համապարփակ ռեսուրսներ, ինտեգրված էկոհամակարգային ծառայությունների մոտեցումը, քաղաքականության եւ պլանավորման, ինչպես նաեւ պրակտիկայում օժանդակելու նպատակով։ Խնդրում ենք ծանոթանալ վերապատրաստման դասընթացների, ցորսնական օրինակների եւ էկոհամակարգային ծառայությունների գնահատման մեթոդների հղումներին։ Ոուսումնասիրել ցորսնական օրինակները VALUES ծրագրի վեբ կայքում։ Առաջին, ընտրեք այն ծրագիրը, որը կարող է կրկնօրինակվել ձեր տարածքում։ Երկրորդ. Ինչ տիպի տեղեկատվություն կամ տվյալներ են պետք այս ծրագիրն իրականացնելու համար։ Երրորդ. Նկարագրեք տեղեկատվության եւ կամ տվյալների հավաքագրման մեթոդները։ Էկոհամակարքային ծառայությունների վերաբերյալ տեղեկություններ ու տվյալներ կարելի է հավաքել մասնակցային մոտեցումներով եւ բազմաթիվ շահագրգիռ կողմերի ներգրավման միջոցով։ Բազմաթիվ շահագրգիռ կողմերի ներգրավումն ավելի լավ պատկերացում է ձևավորում եւ օգնում է էկոհամակարքային ծառայությունների հատկորոշման, կարեորման եւ գնահատման գործընթացում։ Մասնակցային մոտեցումներն օգտակար են էկոհամակարգային ծառայությունների հատկորոշման եւ արժեքորոշման գործընթացում, քանի որ այդ գործընթացները պարունակում են սուբյեկտիվ դատողություններ։ Մասնակցային մոտեցումները նաեւ կարող են մեղմացնել սոցիալ տնտեսական համատեքստն անտեսելու ռիսկը, կարևոր ծառայությունները բաց թողնելու կամ կանխակալ արդյունքներ ունենալու ռիսկը՝ տվյալներ, մոդելներ կամ գրականություն ուսումնասիրելիս։ Կան էկոհամակարգային ծառայություններին համապատասխան մի քանի տեսակի մասնակցային մոդելներ։ Այդտիսի օրինակներն են. քաղաքացի գիտությունը կամ զգացողությունը, մասնակցային քարտեզագրումը, հակաթոնները, աշխատաժողովներն ու լուրջ խաղերը։ Մասնակցային մոտեցումների վերաբերյալ լրացուցիչ տեղեկություններ ստանալու համար նայել առաջին մոդուլը։ Մասնակցային մոտեցումների ընդհանուր նկարագրություն։ Այս բաժնում գործնական օրինակների միջոցով կքննարկվի մասնակցային մոտեցումների դերը էկոհամակարքային ծառայություններում։ Էկվադորն ունի հարուստ կենսաբազմազանություն եւ եզակի էկոհամակարքեր, որոնք դրամադրում են կարևոր էկոհամակարքային ծառայություններ՝ տեղաբնակների եւ համայնքների։ Կենսաբազմազանության պահպանության տեսանկյունից կարևորը էկոհամակարքային ծառայությունների եւ դրանց վտանգվածության մակարդակի վերաբերյալ համապարփակ գիտելիկների եւ տեղեկատվության արկայությունը։ Էկոմա այս ծրագիրը Էկվադորում կարտեզագրել եւ գնահատել է էկոհամակարքային ծառայությունները։ Այն օգտագործել է արկա գրականությունը, կենսաբազմազանության եւ էկոհամակարքերի միջկառավարական պլատֆորմի IFBES հավետությունները, հեռահար զոնդավորման տվյալները եւ տեղաբնիկների ու փորձագետների գիտելիքները։ Ծրագրի նպատակներ իրականացնել էկոհամակարքային ծառայություններ մատուցելու կարողությունների համատեղ քարտեզագրում եւ գնահատում Էկվադորում կենսաբազմազանության եւ էկոհամակարքային ծառայությունների վերաբերյալ ավելի խորը հետազոտական գործողություններ սկսելու համար ծրագրի շրջանակներում բացերը լրացնելու եւ արկա անորոշություներին անդրադառնալու նպատակով իրականացվել են միշարք աշխատաժողովներ, դասընթացներ, շահառուների տարբեր խմբերի այդ թվում գիտնականների, փորձագետների եւ տեղաբնակների հետ դաս ընդհացների արդյունքները հնարավորություն են անցնել քարտեզագրել էկոհամակարգային ծառայությունները GIS կայմ համակարգչային ծրագրի օգտագործմամբ որը գազմվացե աշխարհագրական տեղեկատվական GIS համակարգից եւ բազմաչափ վերլուծող ավտոմատ մոդուլից Ծրագրի արդյունքներով ստեղծվել է առաջին ազգային համառոտ նկարագրությունը էկոհամակարքային ծառայությունների վերաբերյալ։ Այն արժեքավոր տվյալներ է պարունակում ազգային եւ միջազգային մակարդակներում հետագա հետազոտությունների եւ քաղաքականության մշակման համար։ Քաղաքային միջավայրում մշակութային այդ թվում ռեկրեացիոն էկոհամակարքային ծառայությունները կարևոր նշանակություն ունեն բնակիչների բարեկեցության եւ առողջության համար։ Քաղաքային կանաչ տարածքների հողօգտագործման պլանավորումը հաճախ հիմնվում է անբավարար տեղեկատվության վրա։ Ուսումնասիրությունները, որոնք քարտեզագրել են մշակութային էկոհամակարքային ծառայությունները, շատ հաճախ չեն օգտագործվում հողօգտագործման եւ լանդշաֆտային պլանավորման մասին որոշումների կայացման ժամանակ։ Այս համատեքստում կարևոր է բացահայտել բնակիչների այն կարիքներն ու ոգքուտները, որոնք իրենք կարևորում են եւ ինտեգրել դրանք կառավարչական որոշումների կայացման գործում։ Հետազոտության համար, որเปս Տիրախային տարածք ընտրվել է շուրջ 640 հեկտար տարածքով, Միլան քաղաքի հյուսիսում գտնվող Parco Nord Sbosaiqin։ Այն հիմնվել է 1975 թվականին եւ գտնվում է քաղաքի խիզտ բնակեցված հատվածում։ Հետազոտության նպատակներն էին. Մասնակցային սկզբունքով քարտեզագրել zbosaigu այցելուների կողմից արժևորվող մշակութային էկոհամակարքային ծառայությունները, օգտագործելով հանրային մասնակցության ԱԹՀ մեթոդը, քարտեզագրել zbosaigu գեկավարության եւ անձնակազմի կողմից արժևորվող մշակութային էկոհամակարքային ծառայությունները, համադրել երկու կողմերի ըմբնկալումները zbosaigu մշակութային էկոհամակարքային ծառայությունների վերաբերյալ եւ բացահայտել դրանց համընկնումներն ու անհամապատասխանությունները։ Հանրային մասնակցության ԱԹՀ մեթոդաբանությունը հնարավորություն է տալիս շահագրգիռ կողմերին քարտեզագրել եւ գնահատել էկոհամակարգային ծառայությունները։ Ոման դեպքերում հիմնականում կազմակերպվում են հանդիպումներ, որոնց ընթացքում մասնակիցները կիսվում են իրենց տեղեկատվությամբ, մատնանշելով տարբեր տարածքներին վերաբերող բնորոշ հատկանիշներ եւ գրանցելով դրանք քարտեզի վրա։ Այս դեպքում կազմակերպվել էր 6 հանդիպում, որոնց մասնակցել էր 31 բնակիչ։ Հանդիպումների ընթացքում մասնակիցների ներկայացրել էր էկոհամակարգային ճարայությունների կոնցեպտն ու իրանից բխող օկուտները, հետազոտության գնահատման մոտեցումները, լրացվել էին հարցաշարեր, տացվել էին տվյալներ, որոնք հետո քարտեզագրվել էին Զբոսայգու քարտեզի թղթային տարբերակի վրա։ Հանդիպման արդյունքների վերլուծությունը ցույց է տվել, որ քաղաքաբնակ այցելուները կարևորում են այգու կրթական ու էկոլոգիական գիտելիքների, հոգեկան եւ ֆիզիկական առողջության, ժառանգության, географиտական եւ մշակութային բաղադրիչները։ Ինչպես տեսնում ենք, պատկերում մշակութային էկոհամակարքային ծառայություններից յուրաքանչյուրը տարբեր ինտենսիվությամբ են կարևորվել բնակիչների կողմից զբոսայգու տարբեր հատվածներում։ Նման հանդիպան միջոցով նաև բացահայտվել էին զբոսայգու ռեկավարության եւ անznակազմի անցկալումները մշակութային էկոհամակարքային ծառայությունների վերաբերյալ։ Զբոսայգու ղեկավարիչներն առաջնահերթություն են տվել ղեգագիտական, մշակութային, հոգեկան եւ ֆիզիկական առողջությանը։ Զախ կողմի քարտեզը ցույց է տալիս այգու այցելուների կողմից կարևորված էկոհամակարքային ծառայությունները, իսկ աչքողմում ներկայացված են այգու ղեկավարիչների անznակազմի անցկալումները։ Այգու կողմից տրամադրվող էկոհամակարքային ծառայությունների առավելությունների վերաբերյալ այցելուների, ղեկավարիչների եւ անձնակազմի պատկերացումների միջև արկայն անհամապատասխանություններ։ Այգու պլանավորման եւ կառավարման ընթացքում բոլոր հերանեկարները հաշվի առնելը կահանգեցնի որոշումների կայացման ավելի արդյունավետ լինելուն։ Փոշոտումը կարևոր էկոհամակարքային ծառայություններից է, որը տրամադրվում է տարբեր միջատների այդ թվում մեղուների, գրեթների, բզեզների թիթեռների կողմից։ Համաձայն տարբեր հետազոտությունների փոշոտման համաշխարային տարեկան արժեքը գնահատվում է 112-ից 200 միլիարդ ԱՄՆ դոլար։ Օրինակ, Եվրոպայի մշակաբույսերի ավելի քան 80%-ը գահхваծ են փոշոտումից։ Այս ամենի հետ մեկտեղ, սակայն չկա փոշոտման էկոհամակարքային ծառայությունների գնահատման ստանդարտացված մեթոդաբանություն եւ երկարաժամկետ մշտադիտարկման համակարգ։ Ներկայացված ծրագրի շրջանակներում փորձ է արվել մշտադիտարկել կանաչ տարածքներում փոշոտման մակարդակը, քաղաքացու գիտության միջոցով հավաքագրվող տվյալների հիման վրա։ Հանդրույթը սոցիալական ցանցերի եւ լրատվամիջոցների միջոցով առաջարկեցին մասնակցել մեղուններ եւ լոբիները ծրագրին։ Գրանցված յուրաքանչյուր մասնակցին տրամադրվել էր հետազոտական փաթեթ, որը ներառում էր 12 հատ բակլային (Vigna faba ser), 1 քառակուսի մետր միջատապաշտպան ցանց, ցալովի PVK տարաներ, ուղեցույց եւ գրանցման թերթիկներ։ Մասնակիցները պետք է ցրեցնեին փաթեթում առկա բոլոր սերմերը եւ աճեցնեին բույսերը տարաների մեջ։ Աջացված բույսերից ընտրվել էին նույնանման ճապսերի բույսերը հետագա փորձերի համար։ Մի բույսը միջատապաշտպան ցանցի սահմանափակման արդյունքում չեր փոշոտվում։ Մյուս բույսը Խաչაძև փոշոտում էր зерքով յուրաքանչյուր 2 օրը 1 անգամ, 1 այլ բույսըլ փոշոտվում էր շրջակա միջավայրում արկան միջատների կողմից։ Բույսերի աճը մշտադիտարկվում էր մասնակիցների կողմից, դրանց ընթանուր վիճակը եւ քաշը գրանցվում էին։ Գրանցված 551 մասնակցից 80-ն կարողացել հաջողությամբ ավարտել փորձը։ Հետազոտությունների արդյունքները փաստում են, որ փոշոտման էկոհամակարգային ծառայությունները Մեծ Բրիտանիայում ճահանապակված կամ բացասական ազդեցություն կրած չեն եղել։ Հիմնական փոշոտողը՝ իշամեղուներ։ Ուսումնասիրությունը հաջողությամբ ցույց տվեց քաղաքացու գիտության արդյունավետությունը փոշոտման ծառայությունների ճապման եւ լայնածավալ մոնիտորինգի սխեմաների համար։ Մեր հաջորդ ուսումնասիրությունը խաղի վրա հիմնված նորարարական գործիքն է, որը գնահատել է վարքագծային փոփոխության այս européenne և երկարաժամկետ ներուժը էկոհամակարքային ծառայությունների անհատական, խմբային և ապահովագրական տարբերակների կիրառման դեպքում։ Օսմանասիրության հիմնական նպատակներ գնահատել էկոհամակարգային ծառայությունների վճարի պոտենցիալ մեխանիզմները եւ դրանց անմիջական եւ երկարաժամկետ ազդեցությունը օկտագորցելով փորձարարական խախ հյուսիսային լաոսի 4 համայնքներում որտեղ կիրառվում են գյուղատնտեսական նպատակով անտարային հողերը մաքրելու հատելու եւ հաջորդի վայրելու պրակտիկան 96 մասնակցի բաժանել էին 8 հոգուց կազմված խմբերի։ Խաղի ընթացքում մասնակիցները անհատապես եւ միաժամանակ որոշել են գյուղատնտեսական նպատակով օգտագործվող քանի հատված մշակել 100 հատվածից կազմված անտարի տարածքում։ Առավելագույնը 10 հատված յուրաքանչյուր փուլի ընթացքում։ Խաղը կազմված է եղել 3 փուլից՝ նախախթանիչ, խթանիչ եւ հետխթանիչ։ Խաղի արդյունքների վերլուծության հիմն առը կարելի է փաստել, որ խմբային էկոհամակարգային ծառայությունների վճարներն ավելի նախընտրելի էին, քան անհատականը, իսկ ապահովագրական մեխանիզմը անարդյունավետ էր։ Այս խաղը օկտակարերն ավելի քաղաքականություն մշակողների համար խթանող մեխանիզմների տեղայնացման և տեղաբնակների շրջանում նման մեխանիզմների վերաբերյալ տեղեկացվածության մակարդակի բարձրացման տեսանկյունից։ Սա խմբային սիմուլյացիոն աշխատանք է։ Առաջին՝ ձեր համայքի մերزا կայքում կա անտար։ Ընթացքի մեջ է անտարին մի մեծ masse՝ գյուղացիական տնտեսությամ փոխարինելու պլանը։ Երկրորդ՝ բաժանեք խմբերի՝ շահագրգիր կողմերի՝ ներառյալ բիզնեսը, տեղական ինքնակառավարման մարմինները, տուրիստական ինդուստրիան եւ այլն։ Երրորդ՝ թիմերից յուրաքանչյուրին խնդրեք բացատրել մասնակցային մոտեցման ցեփական նախընտրելի մեթոդը։ 4. Վերհանեք այն էկոհամակարքային ծառայությունները, որոնք առավել նշանակալի են յուրաքանչյուր թիմի համար։ 5. Համեմատեք եւ քննարկեք տեսակետների տարբերությունները։ Ստորև ցանոթացեք լրացուցիչ ռեսուրսների եւ նյութերի։ Այս մոդուլը մշակվել է հայ գերմանական ցանց էկոհամակարքային ծառայությունների բարելավման նպատակով ԱԹՀ հանրային մասնակցության խթանում, որը պես կենսաբազմազանության պահպանման եւ կայուն զարգացման ապահովման միջոց դեց ծրագրի շրջանակում։ Ֆինանսավորվել է գերմանական ակադեմիական փոխանակման ծառայության DAD միջոցով, Գերմանիայի տնտեսական համագործակցության եւ զարգացման դաշնային նախարարության ֆինանսական միջոցներով։